Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Եվ այսպես լորու մարզպետ Արթուրն Ալբանդյանը մարզպետանի պատասխանատու աշխատողների մասնակցությամբ անցեկացրել հերթական աշխատանքային խորհրդակցությունը։ Խորհրդակցության սկզբում մարզպետն անդրադարձավ օրեր առաջ Հայաստանի Հանրապետության վարչապետ Հովիկ Աբրահամյանի լորու մարզ կատարած այցի ընթացքում հնչած հանձնարարականներին։ Մանրամասներն առաջարկվող տեսանյութում։ Լոռու մարզպետը մարզպետանի հողաշինության և հողօգտագործման բաժնի պետ Արտակ Կոհանյանին հանձնարարեց Դեպետի կիրճում կառուցվող Smart կենտրոնին հարակից հողատարածքների պատկանելության մասին տեղեկատվություն հավաքագրել և համայնքների ղեկավարների միջոցով սեփականատարերին իրազեկել, որ այդ տարածքները հատկապես ժամանցի գոտիների, հանգստի վայրերի և նմանատիպ այլ կառույցների կառուցապատման նպատակով չեն կարող օգտագործվել։ Մարզպետը տեղեկացրեց նաև, որ Հայաստանի մանուկներ հիմնադրամի տնօրենի կողմից բարձրացվել է նաև տարածքը գազիֆիկացնելու հարցը։ Ուստի մարզպետանի քաղաքաշինության վարչության պետին Արթուրն Ալբանդյանը հանձնարարեց զբաղվել այս, ինչպես նաև վարչապետին Թումանյան համայնքում ներկայացված մեկ բնակելի տանտանիքի մանկապարտեզի այրված հատվածի վերանորոգման և դպրոցի մեկ մասնաշենքի հիմնանորոգման գործընթացով կազմել համապատասխան նախագծեր։ Պարոն Ջանազյան և Հողաշինարարը, այս մասով համակի ղեկավարի հետ աշխատեք, դիմն էլ ձեզ կմիանա, որպեսզի մենք իմանանք Smart կենտրոնի հարակից հողատարածքների ճակատագրի մասին և որոշում կայացնենք կամ համայնքի ղեկավարին ցույց տանք, որպեսզի ավականու այդ համատեղ որոշում կայացնի, եթե կարիք կա մեր միջամտությունը, բնականաբար կմիջամտենք, եթե կառավարության նույնիսկ միջամտության կարիք կա, մենք կդիմենք անվանման կառավարությանը, որպեսզի հարակից տարածքների խնդիրը մենք ի վերջո կարողանանք ճիշտ լուծել։ Հայաստանի Հանրապետության վարչապետի կողմից հանձնարարական է եղել նաև գնահատել զոհված և վիրավոր զինծառայողների ընտանիքների կարիքները և համապատասխան օգնություն ցուցաբերելու վերաբերյալ առաջարկություններ ներկայացնել Հայաստանի Հանրապետության կառավարությանը։ Ըստ Արթուրն Ալբանդյանի, այս ուղղությամբ ևս աշխատանքներ են տարվում և ամբողջացվում են առկա տվյալները։ Բացի այդ, մարզպետը մարզպետանի մի շարք վարչությունների հանձնարարեց վերջին տարիներին ու հատկապես վերջին մեկ տարվա և ապրիլյան քարորյա պատերազմից հետո մարզպետանի կողմից Լեռնային Ղարաբաղի Հանրապետությանը զոհված և վիրավոր զինծառայողների ընտանիքներին Արցախին աջակցելու նպատակով տարբեր կազմակերպություններին մարզպետանի կողմից հատկացված աջակցությունների վերաբերյալ ամփոփ հաշվետվություններ կազմել, որը կներկայացվի նաև մարզի հանրությանը։ 3 թվականից մինչև այս վերջին քարորյա պատերազմ և դրանից հետո զոհվածների թիվը Լոռու մարզում 22 հրամանատարի զինվորներ են կազմում, որոնց ընտանիքների աջակցման գործընթացը Լոռու մարզ վետերանի կողմից անընդհատ եղել ու շարունակվում է, բոլոր զոհվածների ընտանիքներին միանվար հատկացվել են 200 հազարական դրամ ֆինանսական օգնություններ, իսկ հաշման համար դարձած զինծառայողների ընտանիքներին հատկացվել է 100 հազարական դրամ ֆինանսական օգնություններ։ Բացի այդ օգնությունները, ցուցաբերվել են նաև ընդհանուր և այլ տեսակի օգնություններ տարբեր բարերարների մեր կողմից, նաև գնահատվել են նրանց կարիքները, բուժման կարիք ունեցող զոհվածների ընտանիքների անդամների ցածրել համապատասխան բժշկական օգնություն։ Առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետի տեղեկացմամբ այս ընտանիքները դիմելու դեպքում ապահովվել են առողջարանային անվճար ուղեգրերով, մարզի բուժհաստատություններում ստացել են անվճար բուժօգնություն և այլն։ Որ մեզ դիմել են և տեղահանվածները, և զոհվածները, և երկրապաների, և մասնակիցները, այսինքն ես պահի զինծառայողներ, ընտանիքների անդամների հետ կապված, ոչ մի անգամ, ոչ մեկի համար հնդիս չի առաջվել։ Այդ օպերատիվ կարգով իրատարություն։ Իսկ եթե ասենք, մեզ չեն դիմում, մարդ մի անգամից դիմում բժշկական։ Բժշկական հաստատություններին հանձնարարական կա, որպեսզի մեզ դիմել ու բացի նրանք հանձնարարական ունեն, որ նման կարգավիճակ ունեցող մարդկանց անկախ նրանից այն սոցիալական կարգավիճակ ունեն, չունեն, անվճար բուժման արտոնություններ ունեն, թե չունեն, բժշկական հաստատությունը իրավաշին նման բաներ ծառայությունը իրականացել, նրանց բուժման ծառայությունը։ Մարզը մի քանի հարկատեսակների գծով ետ է մնում պլանների կատարողականներից, մարզպետը խստորեն հանձնարեց ամենօրյա հետևողական աշխատանքներ իրականացնել իրավիճակը շտկելու համար։ Իսկ ահա համայնքների կողմից ներկայացված պահանջարկի համաձայն 2100 տոննա ազոտական պարտանյութ արդեն բաշխվել է մարզում։ Դիզվարելիքի ընդհանուր պահանջարկը եղել է 750000 տոննա, որից 500000-ն արդեն ստացվել է, գործընթացը շարունակական է լինելու։ Մարզպետը հանձնարեց նաև կազմել հանձնաժողով և համապատասխան ուսումնասիրություններ կատարել ճոճկան այրում համայնքներում,
որտեղ օրեր առաջ կարկուտ է տեղացել ճշտելու պատճառված վնասի չափերը։ Անդրադարձ կատարվեց նաև առաջիկա միջոցառումներին, մարզպետը հանձնարարեց ստեղծել Հայաստանի Հանրապետության անկախության 25-ամյա միջոցառումների մարզային հանձնաժողով, քննարկվեցին մի շարք այլ հարցեր, եղան առաջարկություններ։ Շառնակում ենք թողարկումը։ Թումանյան քաղաքում հրավիրվել է ավական ու հերթականից, ներկա եղել նաև Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Օրակարգում եղել է 5 հարց։ Համայնքի տնտեսական զարգացման համար ավականին պետք է ավելի ակտիվ լինի, եզրակացրել է Լոռու մարզպետը։ Առավել պարզ տեսանյութում։ Հայաստանի Հանրապետության վարչապետի Լոռու մարզ աշխատանքային այցի մասնավորապես Թումանյան քաղաքից հետո վարչապետի կողմից եղել է հանձնարարական Լոռու մարզպետին, որպեսզի ավականու նիստ հրավիրվի օրակարգային որոշ հրատապ հարցեր քննարկելու նպատակով։ Թումանյանում ավականու նիստը հրավիրված է, ներկա է նաև Արթուր Նալբանդյանը։ Բարբերաբար ավականիների հետ պետք է փորձենք հանդիպենք, որովհետև հատկապես գյուղական համայնքներում ավականու դերը մեծացնելու առումով։ Թումանյանի քաղաքապետ Լևոն Զավարյանը ներկայացրեց օրակարգային 5 հարցերը, որոնք ինչպես տոնական մայիսյան միջոցառումներին էին վերաբերում, այնպես էլ սեփական եկամուտների հավաքագրման գործընթացին եւ համայնքային մի շարք խնդիրների։ Թումանյան համայնքում տնտեսական զարգացման ապահովում ծրագրի եւ համայնքի հիմնախնդիրների մասին էլ օրակարգային առաջին հարցներ։ Երկրորդը Թումանյան համայնքի միության անդամագրվելուն էր, մայիսի 14-ին էլ Քարինչ համայնքի օրն է։ Հենց այսօրն էլ նախատեսվում է տեղադրել Արցախյան հերոսամարտի զոհվածների կիսանդրիները եւ խաչքար։ Տեղադրման թույլտվության հարցը օրակարգ քայնը եւ դրված ավականուն որոշման։ Ավականին որոշեց նաեւ որոշակի սահմանված գումար տրամադրել հայրենական մեծ պատերազմի եւ Արցախյան հերոսամարտի պայքարի մասնակիցների ընտանիքներին։ Գումար կհատկացվի նաեւ համայնքների դպրոցների ավարտական վերջին զանգ միջոցառմանը։ Վերենշված հարցերի քվեարկությանը ավականին միաձայն կողմ քվեարկեց։ Անդրադառնալով համայնքային տնտեսական ծրագրին, մարզպետը նշեց, որ ճանապարհի կառուցումը տնտեսության զարգացման համար չափազանց կարևոր է, բայց ոչ միակը։ Գյուղատնտեսության տուրիզմի զարգացման մեխանիզմները եւս պետք է օգտագործել։ Ի վերջո համայնքների զարգացման գործում պետք է չափազանց ակտիվ լինի նաև ավականին, յուրաքանչյուր ծրագրից առաջ հաշվարկել, իմի բերելով առկա մեծ ու փոքր խնդիրները։ Աղբահանությունը ևս մեծ կարևորություն ունի եւ ամենակարևորն է մարզում զբոսաշրջության զարգացման համար, իր խոսքում շեշտում է Արթուր Նալբանդյանը։ Մարդը, որ մտնում է մեկի տուն, մեկի համայնք, եթե չի էլ արտահայտվում, աչքից աղբը չի վերցնում։ Ու գնում ես այդ ընտանիքի անդամների մասին, բարձրական հազարում մի կարգի բան են խոսում, այդ ընտանիքի տիրոջ ու տիկնոջ մասին, որ համայնքն էլ մերտում է, որ համայնքի կողքով անցնում ես, հատկապես ես միջպետական ճանապարհի վրա գտնվող համայնքների, որտեղ գետը անցնում է շատ լավ, որտեղ չէ, աղբի այդ թեքությունների վրա ամբողջը աղբա թափած։ Բա մեր համայնքն է, մենք պետք է որ գյուղ ենք մտնում, մամա չենք, առավելևս ավականի ներկայացուցիչ։ Մենք պատասխանատվություն ենք կրում դրա համար։ Հաջորդիվ քննարկվեց սեփական եկամուտների հավաքագրման գործընթացը, ինչը դարձյալ մտահոգիչ էր, որպես ավականի եւ համայնքի ներկայացուցիչ հավաքագրումը պետք է լինի առաջնային, լրացնել է պետք բաց թողնվածը, նշեց Արթուր Նալբանդյանն, ավելացնելով, որ դա առաջին հերթին բխում է հենց համայնքի շահերից։ Սեփական եկամուտների հավաքագրման համար պատասխանատվություն կրում է համայնքի ավականին։ Եվ երբ որ համայնքի ավականին ընտրվում է, ինքը պետք է հստակ իմանար, որ այդ պատասխանատվությունը համայնքի ղեկավարի հետ, կիսում է նաև ավականին։ Եվ ավականին իր լիազորությունները, իր գործառույթները պետք է հստակ իմանա։ Դուք եք նորից եմ կրկնում բյուջեն ամբողջությամբ վերահսկում։ Եվ դուք պատասխանատվություն եք կրելու բյուջեի եկամտային և ծախսային մասի համար։ Պետք է անգիր իմանաք, որտեղից է գոյանում բյուջեի եկամուտները և ինչ ուղություններով է ծախսվում բյուջեի գումարները։
Հավաքանուն իստին քննարկվեց նաև պետական աջակցության ծրագրերը, որտեղ այս տարածաշրջանում առաջնային կլինի ճանապարհների հնարավոր վերանորոգումը և խմելու ջրի ցանցի լուծման ուղիները, մասնավորապես Լորուտ և Մարտհամայնքներում։ Մարզպետը լսեց նաև հավաքանուն հուզող մի շարք հարցեր, տրվեցին սպառիչ պատասխաններ։ Խոշորացման փուլում ենք գտնվում, իհարկե դեռ որոշ դժվարություններ կան, դեռ որոշ դժգոհություններ կան, որը ունի իր օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառները, բայց ես վստահեցնում եմ, որ յուրաքանչյուր լավ գործի սկիզբ մի փոքր դժվար է լինում։ Ամենը մի առժամանակ հետո այն դժգոհությունները, որ կա, այն դժվարությունները, որ կա, ինձ թվում է, դա էլ կհաղթահարվի։ Նիստն ավարտվեց հանձնարարականներով։ Անետ Գապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Թումանյան։